Ողջունում եմ ձեզ, իմ սիրելի քրիստոնյակու եղբայրներ, թող Աստված օրհնի ձեր այս սքանչելի օրը, որ կատարյալ օժարությամբ նվիրվեք Տիրոջ խոսքը լսելուն։ Երեք մի փոքր խնդիր կար համացանցի արագության հետ, դրա համար պատգամ այսօր առավոտյան նոր, այդպես կարելի ասել, ներբեռնվեց, իսկ մենք չենք ուզում մեր ծառայությունները թողնենք և կրկին անգամ այսօր պատրաստ ենք։ Ես գիշերը մեկ բանաստեղծություն գրեցի Facebook-ում, մեր բեռնեցի, հոգուցս եկավ այն, և կոմենտների մեջ մի քույր մի բան էր գրել, և հենց իր գրվածը ես կարդացի, և մեջ հայտնություն եղավ, այդ հայտնությունը կուզեմ այսօր ձեզ փոխանցել իմ սիրելիներ։ Մեր ծառայության կանոնակարգն է, մեկս մեկ ուրեմն հորդորել, մեկս մյուսի համար աղոտ կանել, երգել, Տիրոջը փառավորել, և ամենակարևորը, որ լսենք Աստծո խոսքը և ընդունենք կատարյալ հոժալությամբ։ Պիտի աղոթենք մեր Լուսինեի քրոջ հոգսի համար, իր եղբոր անունը Կարեն է, ուրեմն մեր սիրելի ապագա եղբայրը, եթե այդպես հավատանք, ունի դժվարություն, ճնշումներ կան, և դեք մարդը դա հոգևեն է ակե, և պատերազմը հոգևոր է, դրա համար ինչ-որքան լավը չէ, որ մենք Աստված ունենք, որ ավելի զորավոր է, կան նա, որ ավելի, ուրեմն այս աշխարհի մեջ իրեն ցույց է տալիս, դա Սատանան է։ Երբ որ ես մեկ ամի երկու շաբաթ առաջ էր, չէ, երբ որ վկայացի, որ Սատանան տեսա սենյակիս մեջ գիշերը, և նա ստվերի տեսքով էր, մի հովիվներ էին եկել մեր տուն, երկու օր առաջ, և ես նրանց բացատրեցի մեր շատ սիրելի եղբայրը, ինքը թուրքախոս եղբայրը, ուրեմն բացատրեց շատ հետաքրքիր, ասում է, հասկանում ես, երբ որ դու ճանճը տեսնում ես, ճանճը շատ փոքր է, չէ, բայց եթե դու ճանճը դնես լամպի մոտ, ստվերը շատ կմեծանա, ինքը այդքան չարժե, որ քեզ վախեցնի, Լուսնե քույրս, այդքան չարժեն դրանք, որ ձեզ վախեցնեն, դու ունես մեկ անուն, որ այդ անունից դողում են բոլոր սանդարամետականները, դրա համար եկեք աղոթենք և սկսենք մեր այսօրվա պաշտամունքը։ Հավիտենական Արարիչ, շնորհակալ ենք քո բոլոր ողորմությունների համար, այս սքանչելի վարքյանների համար, քո սիրո համար, Տեր Իսուս Քրիստոս, օրհնություն ուղարկիր այսօրվա պաշտամունքին մեջ, Տեր Աստված, ես ամեն տեխնիկան քո ձեռքդ ենք հանձնում, Տեր Աստված, ամեն խոսքը թող քեզանից լինի, ոչ մի մարդկային բառ այստեղից դուրս չի գա, լսողներին օրհնիր Տեր Իսուս Քրիստոս, կխնդրեմ իմ Լուսինե քրոջս հոգսը Աստվածին բարի, և այն հոգիները, որ հիմա միասան այս աղոթքին, դու օրհնիր քույրիկիս Տեր, և իր հոգսը լսելի լինի քեզ, և իր եղբոր Կարենի համար ենք աղոթում Տեր, նրան դիվային աշխարհի նեղություն է տալիս Տեր, քանդիր Տեր, լուսավորիր նրա միտքը, որպեսզի ավետարանի փառած լույսը ծագի նրա սրտում, Աստվածին խնդրում եմ, աղաչում եմ քեզ Տեր, մեր ծառայությունները ապացուցիր քո հրաշքներով ու նշաններով, որ դա դու ես անում Տեր, մենք արդեն ունենք վկայություններ, բայց մենք ուզենք, որ ավելի, որովհետև դու ուզում ես, որ մարդը լինի նախանձավոր, և մենք նախանձավոր ենք, ուզում ենք տեսնել դրա արդյունքները, և կուզեի, որ մեկ օր Լուսինե քույրս մեկնաբանության մեջ գրեր քո փառքի մասին Տեր, որ երևաց իրենց ընտանիքում, փառք, պատիվ, երկրպագություն քեզ, հավիտյանս հավիտենից, ամեն, ամեն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այսօրվա մեր պատգամը կոչվում է 100-երորդ ոչխարի կարևորությունը։ Լավ, հետաքրքիր էր, ինչքան էր դա կարևոր, դուք պատկերացնում եք, հիմա դուք ինքներդ մտածեք, չէ, ուրեմն 100-երորդ ոչխարի համար, մեկ ոչխարի համար դուք թողնեք ամենը և գնաք նրա ետևից, եկեք առաջ չանցնենք, ուրեմն պիտի խոսենք Մատթեոսի ավետարանի 18-րդ գլխի, ուրեմն 10-րդ խոսքից կարդալով, տեսեք, այսպես է գրված. Զգուշ եղեք, որ այս փոքրիկներից մեկին չանարգեք, որովհետև ասում եմ ձեզ, թե երկնքում նրանց հրեշտակները միշտ տեսնում են ում հոր երեսը, որ երկնքում է։ Ովքեր են այս փոքրիկները, մի տեղ կա, որ բերում են մանուկներին, Տերը օրհնում է և ասում է երկնքի թագավորությունը նրանցն է, բայց հետաքրի այստեղ ասում է զգուշ եղեք, որ այս փոքրիկներից մեկին չանարգեք։ Ուրեմն ես հաճախ եմ ասում, չէ, որ Աստծո խոսքը լուսաբանում է մեկ մյուսին, այսպես-պես հրամ ծնելով ճշմարտությունը։ Որպեսզի մենք հասկանանք, ովքեր են այս փոքրիկները, մենք պետք է կարդանք, ուրեմն, Ղուկասի ավետարանի 15-րդ գլխի 1-2 համարը։ Ղուկասի ավետարան 15-րդ գլուխ առաջին և 2-րդ համարը։ Շատ մաքսավորներ և մեղավորներ գալիս էին Հիսուսի մոտ նրան լսելու։ Փարիսեցիներն ու դպիրները տրտընջում էին ու ասում, այս մարդը ընդունում է մեղավորներին ու նրանց հետ հաց
ուտում։ Տեսակ ովքեր էին փոքրերը։ Փոքրերը նրանք են, ովքեր գալիս են առաջին անգամ, որ լսեն տիրոջը խոսքը։ Դուք գիտեք, շատ ու շատ իր և զգուշ պիտի լինեք նորահավատների հետ, սիրելիներ։ Շատ ու շատ իր։ Այ ես դրա համար այն ժամանակ ասեցի, որ նորահավատը առաջին անգամ, որ ոտք է դնում եկեղեցի, իմ սիրելի հարազատ առաջնորդներ եկեղեցու, մի ստիպեք նրանց նյութական ինչ-որ բաներ տալ, տասանորդի մասին մի քարոզեք նրանց, թողեք թող նրանք աճեն, որ ամենը տան, ոչ թե տասանորդը։ Չէ, այսօր այդպես մի կուլտուրա է ընդունված շատ եկեղեցներում, դրսից եկավ ավելի շատ, ուրեմն ամերիկյան կուլտուրա է, չէ, մի անգամից է, մի գուցե դա այնտեղ սովորական բան է, բայց գիտեք ինչ, եթե Չինաստանում սովորական բան է ворթ ուտելը, ես այսօր այստեղ եթե դնեմ այս սեղանին, ինձ կասեն դու գժվել ես։ Այնպես որ ուրիշ տեղի կուլտուրաները, երբ որ մտցնում ենք մեզ մոտ, բայց նաև կա մեկ ճշմարտություն, ինչպես անձը, որ նոր է ծնվել, նա ունենա ինչ-որ մի բան տալու, նա միայն սիրտ ունի, չար սիրտ ունի Աստծուն տալու, դրա համար այսօր ավելի շատ պահանջեք, որ նրանք մոտենան Աստծո խոսքը լսելու, ոչ թե նյութական բաներ պահանջեք։ Ես ուզում եմ մի վկայություն անեմ, երբ որ նոր էի ապաշխարել, ուրեմն ես շատ եմ սիրում այն ազնավորությանը, ու մասին, որ պիտի խոսեմ, բայց չեմ ասի ով է դա։ Նոր հավատների ժամանակ մի եղբայր էր անցկացնում պաշտամունքը, շատ զորավոր եղբայր է, հիմա էլ նա է զորավոր, Աստված իրեն շատ օրհնի, շատ եմ սիրում։ Միգուցե նա արեց դա շատ միամիտ, միգուցե դու էլ շատ բան միամիտ անես, բայց դա շատ վատ արդյունք տա, ուշադիր պիտի լինես։ Եվ այդպես ճանապարհով քայլելով գնում էինք, ասաց, որտեղ ես աշխատում եղբայր, ես երկրորդ անգամ եմ երևի իրեն տեսել այդ ժամանակ, չեմ հիշում հիմա։ Ասացի, որ հայրս և եղբայրս մի ժամանակ հիշում եք, լուգա կար, լուգա, մեր սերունդը գիտի են, լվացքից հետո ոչ, դե հիմա շատ նյութեր կան, երևի չեմ իմանում նոր հարցները դա ինչ է, լվացքից հետո, որ դնում էին մեջը, որ անուշոտ գար և պինդ լիներ, այդպես նոր կարծես լիներ ակուստը, ասում էի, ասացի, որ լուգայի ցեխում եմ աշխատում, ասես, բա ոնց եք անում, ասացի, դե Մուրսիա են մերում մերոնք, գիտեն, ասենք, դրա տեխնոլոգիան սարքում են, ես էլ օգնում եմ այնտեղ։ Ուրեմն ասաց, եղբայր, կարող ես ինձ 3 կիլոգրամ էմուլսիա բերես։ Տեսեք, թվում է մեծ բան չէ, չէ՞, թե չնայած դա ուրեմն 90-ականներ, 92 թվականներ, եթե չեմ սխալվում, թե մեկներ, չեմ հիշում հիմա։ Եվ ես ասացի, կփորձեմ հիմա, ասի կնայեմ, ուրեմն գնացել եմ այդ մեր արտադրամասը, հիմա ես ինչ ասեմ հորս, ոչ եմ ասի մեր քարոզիչի աշկով, աշկ չի ուզում իս տեսնի, ես ապաշխարել եմ հավատքի եմ անցել, մի հատ էլ ասեմ, մեր եղբայրը 3 կիլոգրամ, այն էլ 3 կիլոգրամ, չէ, 3 կիլոգրամից մի մոտավորապես 10 կիլոգրամ լուգա էր դուրս գալի, որը մեր ընտանիքի եկամուտի աղբյուրն էր, և խառնվել էին մեջ, արդեն սատանան մտքեր է տալիս, մեկը Աստծո փառքի համար է, բա եղը գողացի տար, դարդուղը ինչ գողարա, թակուն տար չտեսնի, սկսում է սուր գրքից ուրեմն տեղեր բերել, որ թակուն էլ կարելի անել, բա այդ ինչ տանջանքներ եմ ունեցել, ինչ տանջանքներ եմ ունեցել, հետո գնացի ասեցի, որ չեմ կարող եղբայր ջան, որովհետև ամեն արդեն հանձնել եմ խանութ, գիտեք ինչ ասաց, ասեց, ուրեմն ստիպված պիտի գնամ խանութից առնեմ։ Սիրելի հովիվներ, առաջնորդներ, օգնեք նորահավատներին, օգնեք, օգնեք, նրանք այն մանուկներն են, փոքրիկներն են, որոնց եթե դուք կայտակղեցնեք, Սուրբ Գիրքը խոր շատ խիստ բան է ասում բոլորիս դրա համար, որ ավելի լավ է ինչ լինի, իշու, ճաղացկի, քար, կախվի մեր վզից և ծովը գցվի, քան նրանցից մեկին կայտակղեցնենք։ Ես հիշում եմ այսպիսի պատմություն, մի քույրի պաշտամունքի ժամանակ, թե ինչ ասել է, որ այդպես էս աշխարհ եմ գնում, եղբայրն ասել է, առ քեզ էլ տաքսու փողը, կարող ես տաքսով գնալ, սա անարգանք է, սիրելիներ, այդ ուրեմն երեխաների, այսինքն նորահավատների համար նկատմամբ, ուրեմն տեսեք, ես ուզում եմ կարդալ Մատթեոսի ավետարանի 18-րդ գլխի 12 խոսքը, ինչի գրված։ Մատթեոսի ավետարան 18-րդ գլուխ 12 խոսք, գրված այսպես։ Ձեզ ինչպես է թվում, եթե մի մարդ 100 ոչխար ունենա,
Այսինքն 11-ը նախ 11-ում կար, կամ 11-ը շատ կարևոր համար է, որովհետև մարդու որդին եկա, որ փրկի կորածին։ Եթե դու էլ Հիսուսին նմանվում ես, դու էլ պիտի փրկես կորածին։ Ոչ թե ավելի, այսպես հրես որ գնա անկնի ընդհանրապես արդեն անվերադարձ։ Նա եկա, որ կորսվածը փրկի, ոչ թե կորսվածին ջարջախի։ Եվ 12-ում ասում է, ձեզ ինչպես է թվում, եթե մի մարդ 100 ոչխար ունենա և նրանցից մեկը մոլորվի, արդյոք չի թողնի 99-ին ու գնա լեռները մոլորվածին փնտրելու։ Թողնի։ Բայց հետաքրքիր է, երբ որ մենք ասում ենք 99-ին թողնի, այսպես, այստեղ հնարավոր է մեր մեջ միտք արթնանալ, բայց 99-ին ինչի է հարյուրին այդքան շատ էիր սիրում, որ 99-ին թողեցիր։ 99-ը ոչխարները դրանք ապահովության մեջ էին սիրելիներ։ Այսօր շատերը 99-ի հետ քեֆ են անում։ Այն 100-երորդ ոչխարին ինչ էին անում, մոռացել էին։ Են 100-երորդ ոչխար ինձ համար ոչինչ չարժեր։ Նրանք փող էին տվել տաքսով, որ գնան աշխարհ։ Բայց 99-ին շատ մեծ ապահովություն էր տրված։ Այսօր հետաքրքիր է, չէ՞, որ մարդիկ ասենք իրենց ժամանակը, իրենց ամբողջ ուժը ներդրում են ամեն ինչ տնում են 99-ի համար։ Է, բայց այդ 99-ը ոչ մի խնդիր չունի այսօր։ Ինքը հոտի մեջ է, եկեղեցու մեջ են այդ 99-ը, վայրում են Աստծուն։ Այսօր շատ անգամ մենք այդպես այդ 99-ի համար այնքան բան ենք անում, որ մոռանում ենք, որ 99-ը, գիտենք 100 է ու սպասում ենք Տիրոջ կարոստի։ Մի բան հիշիր, երբ որ ես աղոթում ինձ մի հայտնություն եղավ, Տերը թողեց 99-ը, գրված էնա ամեն փառք թողեց։ Գիտեք ինչի համար, որովհետև Աստծո համար 99-ը չկա, Աստված կատարելություն է, Աստծո համար 100 է։ Այսօր օրինակ կան, չէ՞, ասենք շատ կանայք, ամենք ասում են, ես ամուսինները ավելորդ են տան մեջ, ի՞նչ է եղել, տունը կա, տեղը կա, աշխատանքը կա, գումարը կա, ամուսինները իրենց սրտով չէ, առանց իրեն էլ կարող եմ ապրել, 99-ով կարող եմ ապրել։ Բայց նա չի հասկանում, որ նույնիսկ այդ ամուսինը այդքան էլ տան մեջ արժեքավոր անձ չէ, բայց նա է, որ լրացնում է 100 թիվը։ Մենք մի շատ գեղեցիկ, ուրեմն պատմություն ունենք դպրոցներում, չգիտեմ, հիմա սովորեցնում են շախկամի պատմությունը։ Պապը եկավ, քաշեր չեղավ, տատը եկավ, քաշեր չեղավ, չէ, այսպես իրար հետևից թորնիկը, հետո ուրեմն շունը կատուն եւ վերջում մուկը եկավ։ Եվ քաշեցին դուրս եկավ, այսինքն ոչ թե մոկը հանեց, բայց պարզապես առանց մկա չէր լինի, այդ շաղկամը դուրս չէր գա։ Հիմա գիտեք ինչ, եթե դուք տեսնում եք ձեր եկեղեցիներում օրհնություններ չկան, իմ սիրելի հարազատ հովիվներ, գիտեք ինչից է, ամբողջություն չկա, 100-երորդն է պակասում։ Ուրեմն պատգամները իմ սկսվել է այդ թեմայից։ Ես ձեզ կխնդրեմ, ով մի օր է միանում YouTube-յան մեր էջին, թող սկսի այդտեղից առաջին պատգամը։ Թող սկսի այդտեղից։ Առաջին պատգամը նա էր, որ խոսվում էր, ուրեմն, խոսվում էր դրա մասին, որ հովիվները մոռացել են կորսված ոչխարներին։ Ինչպես այն կոչվում, եթե ինձ գրեք մկնաբանության մեջ կամ անձնական նամակում, ես կգտնեմ կուղարկի մեծ, այդտեղից սկսվեց բոլոր այս ծառայությունները, որ կորսվածին Տեր ասում է, ուրիշ բանի համար չկա, միայն Իսրայելի տան կորսված ոչխարների համար, ոչ թե Իսրայելի տան գտնված ոչխարների համար, որ գտել ես դու տարել ես Տիրոջը, հիմա կորսվածին պիտի փնտրես։ Ինչքան ուզում ես ուրախացի 99-ի հետ, հոգուդ մեջ կմնա այդ տխրությունը, Տերը վերջ ասելու է, ուր է այն մի հատը։ Հիմա որ դու գնում ես խանութ, ասենք, օրինակ, ես չգիտեմ, Հայաստանում կարող է իր շնոր անեմ, բայց այստեղ եթե նույնիսկ 1 ցենտ պակասի, վաճառողը սպասում է, ուրեմն այդ դրամարկի աշխատողը, մինչև դու 1 ցենտը ոչինչ չարժի, փողոցներում շատ թափած կտեսնես, որ դու 10, որովհետև իրենք ներբեռնում են, ուրեմն, իրենց համակարգչի մեջ, որ տվեց այսքան,
Եվ եթե հաշվարկ անեն, այդքան չլինի 1 սենտ էլ պակասի, դա արդեն գողություն էր համարվում։ Դրա համար իրենք սպասում են, սկզբից ես մտածում եմ, ինչ քծիպ են։ Ես կամ առատության մեջ, բայց հետո հասկացա, որ կա մի համակարգ, որ այդ համակարգի մեջ չկա 1 սենտ պակաս։ Պիտի ամեն, եթե նույնիսկ պակաս լինի, իրենից պիտի դնի։ Սա Աստծո խորհուրդն է, Աստծո եկեղեցու, որ Աստծո համար 99 չկա։ Երբ որ նա երկնքում փառք էր վայելում, ամեն բանն էր, բայց երկնքում պակասում էր եկեղեցին, Քրիստոսի համար հարս էր պետք, ալելույա, սա այն մեկն էր։ Դուք գիտեք, երկնքում որքան այսպիսի հրեշտակներ, իշպետություններ, տերություններ կան, գիտեք, չէ՞, և շատ հզոր է այնտեղ։ Փառք Աստծո, սիրով բներ, քիրով բներ, պատկերացնում եք, օր ու գիշեր, սուրբ է, սուրբ է, օր ու գիշեր չեն դատարում, ոչ թե ծրագրավորված են ասեն, հապա դրանք, որ Աստծո ներկայացան մեջ, ուրիշ բան չեն կարողանում ասեն, շատերը ինձ ասում են, այ բան չես օգնում է, դիրք հետ կամ կարդում ես, իրենք մտածում են, թե ինձ վրա այսպես մի ռուս լավ խոսք ունի, չէ, Աբիզալովկա է դրված, որ ես պիտի ամփայման դիրքը կարդամ, ոչ, չեմ կարող չկարդամ, որտեվ սիրում եմ։ Չէ՞, մեկ ոչխարը կորսված, ունեք ձեր եկեղեցում այդպիսին, փորձել եք գնալ նրա ետևից, թե ասել եք ճանապարհը գիտի, թող ետ գա, բա որ ետ գալու ճանապարհին գայլու ուտի, ով է դրա պատասխանը տալու, այդ որտեղ շուտ զգտում ենք հովիվներ դառնալու պաշտոնների, չեմ մտածում, որ պատասխանը տվության ենք գնում։ Թե այսօր իմիջն է փոխվել հովիվի, առոք-փառոք նստած, շատերը դասանորդները հավաքելով, իրենց մեքենաներ ու տներ են ավելացնում։ Մի տարածքում, ուրեմն, մի եկեղեցի կար 15-17 հոկանոց, չեմ ասի որտեղ ինչ, ուրեմն, այդ եկեղեցու հովիվի ընտանիքը մնում էր մի տան մեջ, որը արժեր ամսական 1500 եվրո, բայց նրանք չէին աշխատում, ուրեմն ուշադրություն դարձեք, 17 հոկանոց եկեղեցում, ինքը միայն տանվարձը տալիս էր 1500 եվրո։ Դուք պատկերացնում եք, այս 17 հոկու ուղեղը ինչ կերպով նվացրած։ Եվ հետո ինչ եղավ, ժողովրդի միտքը արթնացավ, պատճառը ուրիշ, աստորդը դա այնպես էր լվացել, որ մարդիկ մտածում են, որ մեղք է, եթե մենք դրա բացատրությանը դեմ դուրս գանք, ուրիշ հարց է դերը լուսաբանում և տեսնում եմ, որ սա ընդհանրապես օգուտություն չի ունի հովի, չէ, հետո ստիպված տեղափոխվեցի մի ուրիշ տան մեջ, որը շատ փոքրիկ էր, որովհետև փողջուն էին տալու։ Մի եղբայր մի հետաքրքիր արտահայտություն էր անում, մտքիս մեջ մնացել է, ոչխարը այսպես էր արտահայտվում, խոզեք ինձ, խուզեք, բայց բուրդը տիրոջը տվեք, այնքան եմ սիրում այդ եղբորը։ Այո, գոնե տիրոջը տվեք, հա, մի պահեք ձեզ։ Ուրեմն 18-12-ում, երբ որ մենք կարդացինք Մաթեոսի այդ մասին, մենք ուրեմն մեկ անգամ էլ հիշատակենք, ուրեմն Մաթեոսի 18-12-ում, որ գրված է, ձեզ ինչպես է թվում, եթե մի մարդ 100 ոչխար ունենա, և նրանցից մեկը մոլորվի, արդյոք չի թողնի 99-ին ու գնա լեռները մոլորվածին փնտրելու։ Ինչ են երևաց լեռները։ Ընդհանրապես գիտեմ, որ լեռը բարձրանալ դժվար բան է, այսինքն դժվարություն պիտի քաշի մոլորվածին փնտրելով։ Քանիս դեք այսօր այդպիսի։ Ախր ինչ դժվարություն, հեռախոսը չեք ուզում վերցնեք, զանգեք, տեսնեք ուր է այդ մարդը։ Լավ, կարդում եմ Լուկասի ավետարանի 15-րդ գլխի, ուրեմն 5-6 համարները։ Եբ երբ գտնի, արդյունքը տեսեք, ուրախացած կդնի իր ուսերին, 6 համարը, և տուն գալով կկանչի բարեկամներին ու հարևաններին, և նրանց կասի, ուրախացեք ինձ հետ, քանի որ իմ կորած ոչխարը գտա։ Եթե այսօր քո ուրախությունը ուրիշ բաների մեջ է, չէ՞, հյուրեր են գալի, տանը մեզ եկեղեցու չեք մեզ ցույց տալի, դարպասներ մեզ ցույց տալի, ճաշարանը արի տես, արի հյուրանոցը տես, մի խափիր քեզ, այսօր Սուրբ Հոգին ուրախանում է, երբ որ դու գնում ես կորսված ոչխարի հետևից, մնացած ժամանակ տրտում է,
Այդ քո շենքերի մեջ տրտում մտնում, տրտում դուրս է գալի, եթե դու չես փնտրում կորսվածին սիրելիս։ Ես շատ եմ ես ստիպում եք, որ գնանք Հիսուսին նման, առաջ է դուք պետք է նմանվեք, որտեղ դուք հովին եք, չէ, պես չէ։ Ակամայից հիշեցին, եղբոր մեկնաբանությունը, եթե դու հովիվներին փնովելը չհանես ինտերնետից, ես մենք քո մեղքերը գիտենք, բոլորին կհրատարակենք։ Շանտաժով են զբաղված, Տեր Աստված, մաքրիր միտքս, որ ես դա մոռանամ, պարզապես ցավ է իմ սրտի մեջ։ Սա վիրավորանք չէ, սա ցավ է, դրանք տարբեր բաներ են ժողովուրդ։ Վիրավորանքն ու ցավը տարբեր բաներ են։ Ցավ, ցավ է։ Հիմա կասեք վիրավորվելուց է մարդու ցավը։ Ես կասեի ոչ թե վիրավորվելուց, հապա այդ հարվածներն ընդունելուց։ Փարտիրոջը, ուրեմն, երբ որ մենք կարդացինք 5-6 խոսքը Լուկասի ավետարանի, ուրեմն 15-րդ գլխի, հիմա պիտի կարդանք դրան զուգահեռ Մաթեոս ավետարանի 18-13-ը, ուրեմն գրված է այսպես. Եվ եթե գտնի նրան, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ավելի կուրախանա այդ ոչխարի համար, քան այն 99-ին, որ մոլորված չէին։ Այդ նրանք մոլորված չէին, իրանց համար ապրում են էլի։ Ես մի բան ասես կամեն, նրանք չոտքի իրան տեղը տեղում են, են մոլորված նա մեղք, գնացեք հետևից, վայ, ուզում եք նմանվել Հիսուսին, սիրելիներ, գնացեք են մոլորվածի հետևից։ Եվ ուշացում դարձեք գրված է, դրեց իր ուսերին, ուսերին, ոչ դա ասել է հետևից սարի, պատկյաս մի խանեց իրենից բարձր, կարող ես ընկալցին այդքան բարձրացնել քեզանից, ով եկեղեցու առաջնորդ, կարող ես դնել ուսերիդ։ Դուք գիտեք, որ ուսեր բառը դրանք իշխանություն են խորհրդապատկերում, կարող ես նրան կրկին այն իշխանությունը տաս, որ ծառայի եկեղեցում, քարոզանը երկի, թե պտի ասես, արի, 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 նստի դրան, հետևը մի 10 տարի լացի մեղքիդ համար, թե սատանան դուդուկ է տվել ձեռքդ, նվագում ես, որ իր լացնել գա։ Ո՞ր է հավատքի գործը, ո՞ր է։ Քննեք ձեր անձնուրույնը, կետոցությունը դուքով լինելու։ Ուրեմն, Մաթեոսի ավետարանի 18-րդ գլխի 14 խոսքն եմ ասում, կարդում ձեզ համար։ Ուրեմն, 14 խոսքում գրված է այսպես, Մաթեոսի ավետարանի 18-14, այսպես է ձեր երկնավոր հայրը չի կամենում, որ այս փոքրիկներից մեկը կորչի։ Կորած ոչխարը այլ է, կորչելն այլ է, հասկանում եք ինչ է, այսինքն չի ցանկանում մեկը կորչի, չի նշանակում, որ մեկը կորսվի, դա էլ չի ցանկանում, բայց այս դեպքում մասին չի ասում, այդ մեկը, այդ կորսվածը չի ցանկանում կորչի, եթե կարող ես ու ասես, դե կորսվի գնա էլի, յանքներս կերար եկեղեցում, ամբողջ օրը պրոբլեմներ ես առաջացնում, բայց այդ կորսված ոչխար այսօր քո կարիքն ունի։ Ինչն է պատճառը, որ այսօր շատ հոգիներ ասում են, որ արծում ես ով է հովիվը, ասում են Հիսուսն է հովիվը։ Դու գիտեք, որ սա ծայրահեղ արտահայտություն է, իսկ այդ ծայրահեղ արտահայտությամբ այսօր շատերը դրդել, որտեղ ձեր մեջ չտեսան իրեն Քրիստոսի սերը, որ հարցնեն, ասի Սամսոնն է իմ հովիվը, օրինակի համար եմ ասում, չէ՞, կամ Վլադիմիրն է իմ հովիվը, Արտուշն է իմ հովիվը, օրինակի համար անուններ եմ ուղղակի ասում, չէ՞, այլ մի անգամ ես ասում ես, մի անգամ ասում ես, որովհետև քեզ հովիվ չի տեսնում, չի տեսել քո ցավը, քո կա այդ Հիսուսի ցավը, որ իր սրտում կա, քո ցավը, քո սրտում էլ կա այդ ցավը, չի տեսել։ Եվ ուտի 14-ը, որ ասում է, այսպես է ձեր երկնավոր հայրը չի կամենում, իսկ դու ինչ ես կամենում, սիրելի հոգի, որ այդ կորսվածը կորչի։ Լավ, Լուկասի 15-ը ենք կարդում, պիտի արագ անենք, Լուկասի 15-ը, ուրեմն գրված է այսպես, 15-րդ գլխի 7-րդ խոսքը, ասում են ձեզ, թե այսպիսի ուրախություն պիտի լինի երկնքում, երբ մեկ մեղավորի ապաշխարության համար, քան 99-ի արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ, այն որ դեպի 99-ի համար ինքան բաներ է կարել ախր,
Ճամբարներ եք սարքում, չգիտեմ ինչեր եք անում, շենքեր եք սարքում, ամեն ինչ անում, արդեն մեկ ոսված, ոչխարը մնաց, այ քեզ բան, այդ 99-ը լավ են, լավ, նորմալ է, ապրում են, ասում բարկալով սպասում են, Հիսուսի գալուստին, կորսվածի ետևից գնա, գնա կորսվածի ետևից, Տերը քեզ զգուշացնում է, պանջելու է քո ձեռքից, որտև քեզ է տվել հովվելու։ Անփոփոխություն ես արել կորել է, անփոփոխություն, միգուցե գիշերը քնել ես, միգուցե փողրակ հսկելու մտել ես այդ ոչխարների մեջ, այդտեղ մի հատ եզնի եղբայր ունենք, ասում է ախպեր, այդ ձմեռով չեք մրսում, այդ սարի վրա, այդտեղ ոչ վրան կա, ոչ բան, այ ախպեր, ասում եմ մտնում եմ ոչխարների մեջ, ինպես եմ տականում, դրանց բուրդը, դրանց շնչառությունը, չես պատկերացնում, ոնց է պեշտ լի, առան, այսօր շատ հովի մեր, այդ 99-ի ջերմությամբ տականում են, դրա համար այդ կորսված ոչխարին մոռացել եք, առնա ձեր միտքը չի բացվում, ես կան ասում եմ, լավ ես չտերն այդքան ասում, հոմերակ ես չեմ, այդքան ասում եմ, չի բացվում ձեր միտքը, ով կուրացրեց ձեզ, ասում եմ փակեցին իրենց աչքերը, ակարներ չնիտը դարձի գան, ես ուրմա ձեզ է պետ դարձի գան, շատ մի ուրախացեք այդ 99-ի վրա, որովհետև այդ 99-ը գնան երկինք դուք մնաք, շատերը կարող են մնան ձեզանից, ինքան ես արթնում եմ, որ տեսնում ես մեկ հովիվ, ինքան որ դես աստծո նման, գիտեք, ինձ սիրտը ցավում է, որը գիշերը գործի մեջ է, կորսվածի ետևից է գնում, որ չկորչի, այո, կարդում եմ Հովանու ավետարանի 10-րդ գլխի 11 համարը, դուք համարապակեմ, չէ, որ մի քիչ այսպիսի թեմաներ է լինում, արդեն սկսում եմ ինձ չկարողանալ տիրապետել, չգիտեմ, Սուրբ Հոգին վերցնում է եւ այնպիսի ուրեմն խիստ խոսքեր է գալիս, որ անկեղծ եմ ասում, չարություն չկա մեջս, դրա համար գիտեմ, որ Սուրբ Հոգուց է, որ մի քիչ էլ, որ ասենք երկարի կարող է շատերը նեղանան, ուրեմն կարդում եմ Հովանու ավետարանի 10-րդ գլխի 11 խոսքը, ինչ է գրված, ես եմ բարի հովիվը, հիմա տես, Պողոս Առաքյալն ասաց նմանվեք ինձ, որ ես Քրիստոսի, հավատացեք, նա սա չէր ասում հրաշներ գործելու համար, սիրելի ուղիվներ, նա սա ասում էր, որտև ինքը արդեն այդ սիրտներ ձևավորվեի մեջ, գործվածը փնտրելու փրկելու համար, Կորինթոսում մեկը այնպիսի մի հատ մեծ մեղք էր գործել, որ անհավատները լսում էին, շուկի էին ենթարկվում, երբ որ եկեղեցին նրան պատժեց, հետո գիտեք ինչ է գրում, ասում է, ձեր սերը ցուցաբերեք, մի թշնամի սեփեք, ավելի շատ սիրով այդ ամեն ինչը լինի, մարդիկ այսօր սիրուց ավելի շատ կարող են հանդիմանվել, քան քո հանդիմանական խոսքերից, ել կորսվածին, որ հանդիմանես ինչ կդառնա, մի եղբայր ասում էր, որ գնում եք հիվանդ տեսնել, եղել է, որ սաղոց վերցնեք, մուրճ, մեղ, չէ, բանան չտանեք, ասենք տվալ տվեցնեք, գնանք, Մարդը գնում է, այցելության կամ ասենք ինչ-որ մեկի մասին խոսելուց է, գվալտներով, թրերով, ես շատ գիտեմ ինչերով է, այդ մարդու սնունդ է պետ, 10-11 ասում է, ես եմ բարի հովիվը, ինչպիսին է, տեսեք ինչպիսին է բարի հովիվը, իր կյանքը տալիս է ոչխարների համար, հիշում եք ես ասացի լեռը պետի բարձանա, շատ դժվար է գիտեք, կորսված հետևից գնալու, մանավանդ որ գրված է ոմանց վախով ազատեցեք, շատերը այս համարը սխալ են ասկանում, մտացում են, թե վախցրեք, մնացեք բո արեք, կգնաս դժող, ոչ, վախով նշանակում է, դու պիտի իջնես իր մակարդակին, ինքդ էլ վախենաս, հանկարծ չընկնես, իմ հետ եղել է այդպիսի պարագա, ես իջել եմ, որ հոգուն հետևից հանեմ, ես էլ եմ լեղմել մեղքի մեջ, բայց հետո Աստված ողորմություն է արել, մենք երկուսով հետևից դուրս ենք եկել, որտև Աստված տեսել է, որ ես չեմ իջել, որպիսի մեղքի մեջ մտնեմ, ես իջել եմ, որպիսի օգնեմ, ինձ հետ եղել է նման պարագա, անձ, որ ինքնասպանության եզրին էր, որը չգիտեր ինչ աներ, եղել էր այդպիսի պարագա, ամբողջ էր լաց է լինում, ես իջա, եվ ես հասկացա, որ ես ինքան իջես լղվեցի մեղքի մեջ, բայց հետո, դե գիտեք ասենք, որ հիմա դու իջնես ճայի չէ մեկին հանելու, բնականը դու պետք է փորձես ապրես, չէ, այդպես է,
Այդպես է, ապա ինչ գործ ունենք դրա հետ, ասում եմ, այդեղ աշխարհը գնացել։ Այ քեզ բա։ Հիսուսը աշխարհ չի դա մարդու բերկելու։ Բարի հովիվ է։ Դու գնա։ Ինչպես զուգն է աղից ովի մեջ ալանի, այնպես էլ մենք պետք է լինենք այս մեղքի աշխարհի մեջ առանց մեղք։ Եթե դու այդ զուգն ես, ուրեմն գնա։ Ուրեմն գնա։ Դոկտորը ձեզ օգնի։ Գիտեք, իմ սիրելի ովիներ ջան, շատ անգամ ձեր վերաբերմունքից է, որ մարդկանց հարցնում ես ով է քո ովիվը, պարզապես հարցնում ես, որ իմաս որտեղից, ինչ տարածքից է, ասում են իմ ովիվը Հիսուսն է։ Սան ժամանակ մեծ էս պրեզնատ չի գալիս։ Եվ սրա մեղավորություն ձեր վրա ընկած։ Ես շատ հոգիներ գիտեմ, որ ասում են մեր ովիվը ինքան լավն է, ոնց որ Հիսուսն է։ Չէ՞ էսպիսի բաներ, որ լսում ես, սիրտը ցնցում է։ Հաճո շատերին հարցնում ես, ասում են Հիսուսն է իմ ովիվը, բայց չի միゃ եկեղեցիա գնում, ովին պրեզնատ չի գալի։ Շատ վատ է սա։ Դրա համար Տերն է իմ հովիվը։ Հիմա մենք պիտի երգենք Տերը թողնի ձեզ։ Ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ, կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ, նա իր խոտավ է արոտներում է հանդարտ ջուրերում, Սկարաչնորդը նա իր խոտամ է արոտներում մեջ հանդարտ ջուրերում, Սկարաչնորդը մենի հովիվն է, հոգիս նորոք է իր անպանում համար, նազիս գրպար է իր անպանում արդի համար, նազիս գրպար է, թե եվ մաման շուկի ձորի մեջ շրջեմ ես, չարիշ չեմ վախենա կանցի ինձ հետ ես, թե եվ մաման շուկ Չարեմ չեմ վախենա, վասեն ինձ հետես, ման ինձ օգնի, ես պարաբանեմ, մեծ բազմության համարձակ, ո պարը թե պարաբանեմ, մեծ բազմության համարձակ, ո պարը թե պարաբանեմ, հայտնեմ Սուրբ Հոգով, ինձ ինչ հայտնեցի, սիրեմ ես մարդկանց, ինչպես սիրեցի, հայտնեմ Սուրբ Հոգով, ինձ ինչ հայտնեցի, սիրեմ ես մարդկանց, ինչպես սիրեցի, սիրեմ ես մարդկանց, ինչպես սիրեցի, սիրեմ ես մարդկանց, ինչպես սիրեցի։